սկսեցինք փորփրել համացանցը, որ գտնենք թե ինչ կա արդեն աշխարհում արվող։ Մի քանի օր է ֆիզիկոս Անդրանիկը կրում է իր իսկ նախագծով պատրաստած դիմակը։ Նոր տիպի և որակի դիմակ ստեղծելու առաջին փորձերը սիրողական էին, հետո ծնվեց գաղափարը ստեղծել երաչափ դիմակներ հասանելի բոլորի համար։ Այս պահին ունենք մի քանի տպած դիմակ, որոնք դերում ենք ես կրում եմ այն։ Սկզբում ստանում է երաչափ պատկերը, հետո իրականություն դարձնում տպիչի միջոցով։ Պատրաստում է եգիպտացորենի մշակված թափոններից, հատուկ սարքի միջոցով պատրաստի նյութը տեղափոխում երաչափ տպիչ։ Մտածում ենք մասսական արտադրության մասին նաև, պետք է համագործակցենք մի քանի կազմակերպությունների հետ։ Մասսայական արտադրության համար մի քանի երաչափ տպիչ է պետք, իսկ իր ձեռքի տակ մեկն է։ Մեկ դիմակը պատրաստում է 5-ից 6 ժամում, ստացվում է օրական առավելագույնը 4 երաչափ դիմակ, մեկ դիմակի պատրաստման համար ծախսում է 2000 դրամ։ Պրինտերը իրան բաժանում է հարթությունների և մի հարցունը տպելուց հետո սեղանի իջացումը սկսում է մյուս հարցունը տպել։ Մասնագետի պնդմամբ դիմակը բազմակի օգտագործման համար է, պարունակում է նաև նյութ, որը սպանում է ցանկացած տիպի վիրուս։ Նույն եղանակով մտածել են ֆիլտրի մասին։ Պրոֆեսոր Հարությունյանի սեղանին բազալտի թելիկներն են ֆիլտրի հիմնական բաղադրությունը։ Այս կողքը, որ սպիտակույն է, այդ թելիկները, որը մշակված է քիմիայի մեթոդներով, բարձր արդյունավետության համար կիրառել են երկու միացություն՝ հաշքլոր և ծծմբական թթու, ուղարկել են փորձարկման, ստացել դրական պատասխան։ Բավական էժան է, մեծ ծախսը չի պահանջում, պահանջում է մի քանի մարդկանց աշխատանք։ Երբ կդառնա հասանելի երաչափ դիմակը, երիտասարդ գիտաշխատողը դժվարանում է պատասխանել, ասում է զբաղվում են գիտությամբ, առաջարկում նոր մոտեցումներ համավարակի դեմ պայքարելու համար։ Վահե Դավթյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։